Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի շաբաթօրյա թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանում տեղի է ունեցել տոնավաճառ, առաջին գնորդներից մեկը Լոռու մարզպետար Թուրն Ալբանզյանն է եղել, և հաճախորդների և աշխատանքների հեղինակների հետ զրուցել է Անահիտ Կարապետյանը։ Խաչվողուղիները հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնը համատեղ Լոռու մարզպետարանում հանդես եկան ամանորյա բարեգործական ցուցահանդես վաճառքով։ Մանանաժամ Հարյանի ձեռագործ աշխատանքները ևս տեղ են գտել այս ցուցահանդեսում, առաջին գնորդներից մեկն էլ մարզի ղեկավարն է։ Աշխատանքները պատրաստվել են երկու կազմակերպությունների դիզայնի, ձեռագործության խմբակների սաների, ինչպես նաև ծնողական խորհրդի կողմից կազմակերպիչների խոսքով յուրաքանչյուր ներդրում կարևոր է համատեղ գաղափարի իրականացման համար, որը նվիրված է լինելու կյանքի դժվային իրավիճակներում հայտնված մի շարք երեխաների համար ուրախ ամանորի կազմակերպմանը։ Ցուցահանդես վաճառքին մասնակցեց մարզպետարանի ողջ աշխատակազմը կատարելով գնումներ։ Մարզպետը նշեց, որ մարզպետարանի աշխատակազմը մշտապես պատրաստակամ է մասնակից դառնալու նմանատիպ բարեգործական ծրագրերին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հարգելի բարեկամներ, այժմ խոսելու ենք մի նախաձեռնության մասին, որը հավակնում է ամանորյա հրաշքը հասցնել այն երեխաներին, ովքեր չունեն ամանորին նվեր ստանալու հնարավորություն։ Նախաձեռնության հեղինակը մեր տաղավարում է, ուրախ եմ ներկայացնել նրան, Շահվերդյան Մարգարիտա, բարև ձեզ, տիկին Մարգարիտա։ Բարև ձեզ։ Շնորհակալություն այս նախաձեռնության համար, և միանգամից պիտի խնդրեմ մանրամասնեք, ինչ է իրենից ներկայացնում և այսպես ասած ումից ինչ է կախված։ Մեր քաղաքացիներից է ամեն ինչ կախված, մեր ակցիայի նպատակը այն է, որ մենք կարողանանք ամեն մի երեխայի ամանորը սարքենք տոն։ Այսօր ոչ բոլոր ծնողները հնարավորություն ունեն նվերներ գնեն կամ ինչ-որ ձև նշեն և առանձնացնեն երեխայի համար այդ օրը, և դրա համար մենք մի նախաձեռնություն ենք սկսել, չգիտեմ ինչ, մի նախաձեռնությամբ ենք հանդես եկել և խնդրել ենք, որ մի շարք կազմակերպություններ մեզ միայնան։ Նախաձեռնության էությունը նրանում է, որ ամեն յուրաքանչյուր խանութում լինի մի արկղ կամ չգիտեմ ինչ լինի, մարդիկ թող իրենք որոշեն, որ երբ որ գնում են իրենց երեխայի համար մի նվեր, մի փոքրիկ նվեր էլ գնեն որևէ մի երեխայի համար, որպեսզի ձմեր պապիկը կարողանա և նրան էլ շնորհավորել։ Մեր քաղաքում ցավոք կան շատ ավելի շատ երեխաներ կան, որ այդ օրը նվեր չեն ստանալու, և երևի թե նման մեր քաղաքացիների շնորհիվ հնարավոր կլինի այդ երազանքը նրանց իրականություն դարձնելը։ Նախաձեռնությունը հետևյալն է, ուրեմն երբ որ մենք նվերները գնում ենք, մենք ձմեր պապիկի հետ այդ երեխաների հասցեներով գնանք և շնորհավորենք նրանց ամանորը, ոչ միայն երեխայի, այլ նաև այդ ընտանիքի։ Բավական է միայն տխրության մասին խոսենք, աղքատության մասին խոսենք, երբ պետք է հույսի մասին խոսենք, լույսի մասին խոսենք, հաջողությունների, ու ես ուզում եմ մեր համակաղակացիներին, մեր հայրենակիցներին ասենք, որ թող 2017-ը լինի լիության տարի և լինի սպասելիքների իրականացման երազանքների կատարման տարի։ Շատ բարի, և փաստորեն նախագծի իրականացման համար Վանաձորի խանութներում կտեղադրվեն արկղներ ենք ցանկանում, արկղներ, որտեղ յուրաքանչյուր մարդ կարողանա մի ինչ-որ մի բան գնել, դնել մեջը, ինչպես ասենք եկեղեցին է անում սնունդի համար, որ հասնի երեխաներին, այդ աղքատ ընտանիքներին, մենք երեխաների համար այդ ոնց որ միանում ենք այդ ակցիային այս տեսքով, և հնարավորություն ենք ունենում այդ հավաքած խաղալիքները և այլը հասցեներով տանել
հասարակական նվերներ տանք։ Ես թե որևէ մեկը կցանկանա ինքն էլ մասնակցի այդ արարողությանը, այսինքն ինքն է տանի նվեր ինչ-որ մեկին տա, կամ գիտի մի երեխա, որի չի ինչ-որ պատճառով մնացել է ուշադրությունից դուրս կամ ինչ-որ մեր կարիքը ունի, խնդրեմ մենք հաջույքով կընդգրկենք այս աշխատանքների մեջ։ Իսկ այս պահի դրությամբ գիտեմ, որ արդեն ծրագրում ընդգրկված երեխաներ կան և բավականին մեծ թվով, ովքեր սպասում են իրենց նվերներին, ովքեր են այդ երեխաները, ինչպես են ընդգրկվել ծրագրում։ Մենք երկար տարիներ, ես ղեկավարում եմ առավոտ հասարակական կազմակերպությունը, երկար տարիներ մենք իրականացնում ենք հատուկ հաստատությունների բեռնաթափում ծրագիրը, որի շրջանակներում և մեր մարզում և Շիրակի մարզում երեխաներին հնարավորության դեպքում վերադարձնում ենք հատուկ հաստատություններից ընտանիքներ։ Բացի այդ երեխաներից, որ տարեկան ամենակիչը մենք 100 երեխա վերադարձնում ենք երկու մարզում, կան նաև այնպիսի երեխաներ, որոնց հետ մենք կապը չենք կտրել և երկար ժամանակ համագործակցում ենք, նրանց էլ ենք մենք օգնության հասնում և ունենք դժվար վարքի դեր երեխաներ, նրանց հետ էլ ենք աշխատում, ունենք երեխաներ, որ շատ լավն են, նրանց հետ էլ ենք աշխատում, ունենք այսպես երեխաներ, որոնք չեմ ուզում այդ բառը կրկնեմ, բայց ուսոտքի պետք է ուզած չուզած պիտի ասենք աղքատ ընտանիքներ, որտեղ մեր քաղաքում այդ տոկոսը շատ է, այդ նման ընտանիքներից ունենք ընտանիքներ, որոնք ի վիճակի են ոչ թե միայն իրենց երեխաներին նվերանեն, այլ նաև ուրիշներին այդ ակցիային միանում են, այդպես մի խոսքով այդ երեխաները իրոք այն երեխաներն են, որոնք սպասում են մեզ։ Շատ բարի։ Եվ քանի որ նախաձեռնությունը իսկապես շատ պարզ է, գնում ենք մեկ նվեր մեր փոքրիկի համար և ևս մեկ նվեր այն փոքրիկի համար, ով դրա կարիքը իսկապես շատ ունի։ Ինչպես կարելի է կապ հաստատել ձեզ հետ։ Մենք կարող ենք զանգել կազմակերպության համար, մենք կթողնենք ձեր մոտ և կարող ենք ցանկացած ճանապարհով, թեկուզ այդ խանութների միջոցով մեզ հետ կապ նվեն։ Մի խոսքով ճանապարհը մենք բացենք ձեր միջոցով, որպես ինֆորմացիոն, այս ծրագրի ինֆորմացիոն, այսպես բեռը կրողը դուք եք լինելու, ձեր միջոցով է այդ ակցիան տարածվելու և պարտադիր չի մեր քաղաքով մենք լինի, դա մեր մարզում է լինի, ցանկացած քաղաքում, մեր մարզի ցանկացած գյուղի մեկը, եթե կարողանա մեկին օգնի, իրար ձեռք բռնելով երևի թե մենք կարողանանք ավելի մեծ աշխատանք կատարել։ Շատ բարի, և եթե ամփոփենք մեր զրույցը, ինչ ունեք ավելացնելու։ Ճիշտ ասած, հույսս է, ավելացնելու բան չունեմ, բայց հուսով եմ, որ այս նախաձեռնությունը ինչ-որ օգուտ կտա և մարդիկ կփորձեն իրենց այդ նեղտեղից դուրս գան, մտածելով միշտ, որ իրանցից վատն էլ կա, իրանցից լավն էլ կա, բայց մենք պետք է լավին ձգտենք, միմյանց օգնելով։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը նշված նախաձեռնության հեղինակ Մարգարիտա Շահվերդյանն է, դուք այս պահին տեսնում եք ձեր էկրաններին այն հեռախոսահամարը, որով կարելի է կապ հաստատել և ուղղել նախաձեռնության հետ կապված ցանկացած հարց, և ինչպես նշվեց, որտնահեռուստաընկերությունը հաշվի առնելով նախաձեռնության կարևորությունը հանդիսանում է ինֆորմացիոն հովանավորը, այնպես որ մենք ժամանակ առ ժամանակ ձեզ կիրազեկենք միջոցառման ընթացքի մասին, այժմ էլ հայտարարություն թեմայի վերաբերյալ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր հույսով և անհամբերությամբ սպասում են, որ կբացվի կյանքի մի նոր էջ, այնտեղ երջանկություն և բարի կբերի ձեզ, միշտ հնարավորություն ունենաք իրականացնելու ձեր երեխաների երազանքները։ Չմոռանանք, որ ոչ բոլոր երեխաներն են գրում նամակ ձմեռ պապին կամ ծնողները նրանց համար այդ օրը տոն են դարձնում։ Գնելով ձեր երեխային նվեր, դնեք ևս մեկը, իրականացնելով միայն երեխայի երազանք։ Ակցիային կարող եք միանալ Վանաձոր քաղաքում գործող խանութներում։ Մանրամասների համար դիմել 0322-412-88 հեռախոսահամարով, աշխատանքային օրերին ժամը 10-ից 18-ը։ Թողամանորն ուրախություն պարգևի բոլոր երեխաներին։ Տեղափոխվենք Շահումյան համայնք, այստեղ պատարակ և մատաղի արարողություն է տեղի ունեցել, մանրամասները Վաչե Մատինյանից։ Լոռու մարզի Շահումյան համայնքի Սուրբ Հակոբ մզբնեցի եկեղեցում անցկացվեց պատարակ նվիրված 4 դարի եկեղեցական գործիչ Մեծ Հայքում քրիստոնեություն տարածող և Արարատ լեռը առաջինը բարձրացող Սուրբ Հակոբ մզբնեցուն։
Պատմության համաձայն Հակոբ Մզբնեցին, տեսնելով, որ իր քաղաքում չեն հավատում, որ Նոյան Տապանը կանգ է առել Արարատ լեռան վրա, որոշում է բարձանալ լեռը։ Արարատ իրանջին հանգստանալու ժամանակ Աստված ուղարկում է իր հրեշտակին, ով Հակոբ Մզբնեցուն է փոխանցում Տապանից մի մասունք։ Այդ մասունքը բերվում է Հայաստան և Մզբին քաղաք, և այն իտես ժողովրդին ցուցադրվում է, և բազում հրաշագործություններ են այդ մասունքի միջոցով տեղի ունենում։ Եվ այդ մասունքը առ այսօր պահպանվում է, և այն ցուցադրվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանում։ Շամյան համայնքի բնակիչները յուրաքանչյուր տարվա դեկտեմբերի կեսերին հավաքվում են եկեղեցում և որպես ուխտավոր իրենց աղոթքներն են բարձրացնում Առաստված։ Հայ մեր որերքին Սուրբ Երեսյան քո եկեսեր Փերիցին քո Երեսին կամ քո որպես երկինը Սևերքրի ըսած վերանապաս հորդու մեզ այսօր և թող մեզ պարտիս մեր որպես և մեկ թող մերոս պարտապանած և մի տարինս մեզ իմորդություն, այր պրկյաս մզիչար զիքար պերություն, Հակոբ Մզբնեցին հայ առաջին կաթողիկոս Սուրբ Գրիգոր Լուսավորչի հորաքրոջ տղաներ, Մզբնեցու հետ շատ հրաշագործություններ են կապված, պատարագից հետո տեղի ունեցավ մատաղի արարողություն։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Շահումյան։ Թողարկման այս հատվածում մշակութային լուրեր ներկայացնում են իմ գործընկերները։ Ինձնից մինչև եսի երկնահատված գիտակցության տրողն էր, որ միշտ ապրեց սովորական մահկանացուին անտեսանելի սահմանագծին պատի վրա։ Թախծի ջրափոսից ձեռքերի թիով դուրս գալու անկարող նախորոնում էր տաք նշտարով մգլած սրտի ժանգը քերողին ապարդյուն։ Հուշ ցերեկույթ նվիրված բանաստեղծ Սամվել Զուլոյանի 60-ամյա Հոբելյանին, բանաստեղծը մտերիմներին ու ընթերցասերներին հայտնի է Զուլո գրական կեղծ անվամբ։ Առաջին անգամ տպագրվել է ավանգարդ թերթում, այնուհետ արդեն հանրապետական մամուլում։ Մահից հետո լույս է տեսել նրա մարդը պատի վրա բանաստեղծությունների ժողովածուն, որ ներառում է հեղինակի գրեթե ամբողջ գրական ժառանգությունը։ Միջոցառման ընթացքում ընթերցվեցին բանաստեղծի սիրված գործերից ուսանողներին ներկայացվեց ոչ միայն Զուլոյի կյանքն ու գործունեությունը, այլև ստեղծագործությունների ընդհանուր բնութագիրն ու բանաստեղծական արվեստը։ Ճիշտն ասած չգիտեի, բայց մեծ տպավորություն ունեմ, շատ հուսիչ էին կարծում նա բանաստեղծությունները։ Ինձ թվում է այստեղ գտնվողներից բոլորը կցանկանան կարդալ, եթե թեկուզ չգիտեին բանաստեղծի մասին։ Մինչ այս ես Սամվել Զուլոյանին որպես բանաստեղծ չէի ճանաչում և կարևորում եմ այս միջոցառումը նրանով, որ ես և ինձ նման շատ ուսանողներ ճանաչեցինք արդեն նրան, ծանոթացանք նրա կյանքին ու գործունեությանը և ինչ-որ չափով նաև մեր մեջ սեր հետաքրքրություն առաջացավ, որպեսի այս միջոցառումից հետո կարդանք նրա գործերը, ծանոթանանք գործերին։ Նմանատիպ միջոցառումները հնարավորություն են ընձեռում ոչ միայն վերհիշելու մեր մեծերի սիրված ստեղծագործությունները, այլև հետաքրքրություն են առաջացնում ընթերցանության նկատմամբ ու բանաստեղծական արվեստին հաղորդակից լինելու ցանկություն առաջացնում, ասում են ներկաները։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հայկական ավանդական, աշուղական, գուսանական և էստրադային երգերով Վանաձորի երգի թատրոնը հանդես եկավ համերգային միջոցառմամբ։ Սիրո երգեր խորագիրը կրող համերգը նվիրված էր ազգային երաժշտության պահպանմանը։ Երգացանկում տեղ էին գտել բոլորին հայտնի երգերը, որոնք վերջին տարիներին քիչ էին հնչում։ Ասեմ, որ բավականին երկար ենք պատրաստվել այս համերգին, քանի որ ծրագրի մեծ մասը մեր ծրագրում նոր ընդգրկված երաժշտական կատարումներ են։ Միջոցառման ներկային Գուգարասեմի առաջնորդ Տերսեփու արքեպիսկոպոս Ջուրջանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Աստանյանը, պաշտոնատար Այլանդզինգ, Լեբլեթուն Դալիճը երգիչների հետ միասին երգում էին իրենց հայտնի և հոգեհարազատ դարձած երգերը։ Ներկաները կարևորեցին հայազգային երգարվեստի պահպանման գործը, նշելով, որ նման միջոցառումներն օգնում են հային պահպանել ավանդականն ու հայի դիմագիծը։ Որ հայ ժողովուրդը հավատարիմ է իր նկարագրին, իր պատկերին, իր հոգևոր մշակույթին։ Մենք պետք է կնահատենք, մշտապես կնահատենք ու սադար կանգնենք,
ժողովրդական երգը, կուսանական, աշուղական երաժշտությունը, որով մենք մեր հավատարմությունը հայտնած կլինենք մեր նախնիներին, մեր ազգային, էթնիկ մշակույթին։ Սա գնահատելի, անշուշտ գնահատելի։ Հայ գենի պահպանության ամենաբաղկացուցիչ, ամենահիմնականն է, ոչ թե կարևորը, երգ-երաժշտության ազգային ոգու պահպանությունը, մեր մշակույթի գերակայությունը, կարծում եմ, հենց դրա վրա պետք է հիմնված լինի։ Շատ հաճելի է, երբ որ դրա մեջ ներգրավված են մանուկներն ու երեխաները, որպեսզի այդ ազգային ոգին, գաղափարը մշակույթի պարի երգի ձևով փոխանցեն իրենց հաջորդ սերունդներին ու այդ կուլտուրայով նաև իրենք զարգանան։ Մեկ անգամ եւս այդ երգերը մոռացումից փրկելը, ժողովրդին մեկ անգամ եւս իրենց սիրելի երգերը լսել տալը, որպեսզի կարողանանք նաեւ մոռացումից փրկենք շատ ու շատ երգեր։ Առաջիկայում եւս Վանաձորի երգի պետական թատրոնի երգիչները համերգներով հանդես կգան Վանաձորում, այս անգամ արդեն ամանորյա դրամատությամբ եւ երգացանկով։ Փաշա Մադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք դպրոցական կյանքին, մասնավորապես անդրադարձ Վանաձորի 24-րդ դպրոցից։ Ավստրիական և շվեցարական Կարմիր Խաչերի և Ավստրիական Զարգացման Գործակալության ֆինանսական աջակցությամբ Հայաստանի Կարմիր Խաչը Լոռու մարզի Վանաձոր և Ստեփանավար, ինչպես նաև Ուտ գյուղական համայնքում իրականացնում է կառուցենք անվտանգ և կայուն համայնքներ ծրագրի երկրորդ փուլը։ Վանաձորում ընդգրկված դպրոցների ուսուցիչները վերապատրաստում են անցել Ստեփանավանում, որից հետո դպրոցներում դասաժամերին վերապատրաստել են համապատասխան դասարանների աշակերտներին։ Վերապատրաստմանը Վանաձորի 24-րդ միջնակարգ դպրոցից մասնակցել են աշխարհագրության ուսուցչուհի Նարինե Գալստյանը, կենսաբանության ուսուցչուհի Շողի Կարուշանյանը, հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Տաթև Հովսեփյանը, ֆիզիկայի ուսուցչուհի Հայկանուշ Խարագյոզյանը, հոգեբան Լուսինե Գալստյանը և դասվար Մարիամ Մադոյանը։ Ծրագիրն ամփոփելու համար դպրոցի բարձր դասարանների աշակերտները հանդես եկան ամփոփիչ Վիկտորինայով, որին մասնակցում էին 6-րդ, 7-րդ և 8-րդ դասարանների աշակերտները։ Վերջիններս ներկայացրեցին երկրաշարժ, հրդեհ, ջրհեղեղ, ամպրոպ, սողան կաղետների առաջացման պատճառները, ինչպես նաև դրանցից պաշտպանվելու միջոցները։ Աղետները կարող են պատահել ցանկացած վայրում և ցանկացած պահին, հետևաբար մեր նպատակն է սերունդների մեջ կարևորել այն գիտելիքը, որ նրանք գիտակցեն, թե ինչ է աղետը, կարողանան դիմակայել և իրենց ճիշտ դրսևորել։ Վիկտորինայի մասնակից թիմերի պատրաստվածությունն ու գիտելիքները գնահատում էր հատուկ ընտրված ջուրին։ Աշակերտները բեմադրությունների միջոցով ներկայացրեցին բնական աղետները, որից հետո պատասխանեցին ջուրիի հարցերին։ Երևում է, որ ուսուցիչները, որոնք նախապատրաստական տրեյնինգներ են անցել Ստեփանավան քաղաքում, այսօր շատ լավ են պատրաստել նաև երեխաներին։ Դպրոցի տնօրեն Հասմիկ Հովսեփյանը, կարևորելով նման միջոցառումների անցկացումը, նշեց, որ նման դասընթացները դաստիարակում են ոչ միայն աշակերտներին, այլ նաև նրանց ծնողներին։ Բացի այն դասարաններից, որոնք նախատեսված էին վերապատրաստման, մենք վերապատրաստվող ուսուցիչների միջոցով հանձնարարություն ենք տվել նաև չվերապատրաստված, բայց տարական ուղղակի դասվարներին, ովքեր իրենց դասղակի ժամերը և ընձեռված հնարավորությունները իրենց հատկացված իհարկե ցուցադրական նյութերի միջոցով տեղեկացնում են երեխաներին, որի հիմնական խնդիրն է իրազեկումը, բնականաբար, գիտելիքների հավաքումը, որովհետև ցանկացած տարերքի և աղետի ժամանակ առաջի թշնամի խուճապն է և անգիտությունն է։ Եվ երեխաների միջոցով իրազեկվում են նաև ծնողները, այսինքն դասագրքեր կան, նյութ կա, որը երեխաների միջոցով փոխանցվում է ծնողներին, այսինքն փորձում ենք հնարավորինս այս պահին կոմպլեքս ձևով իրազեկել մեր դպրոցի հետ առնչվող ընտանիքները։ Ծրագրի շրջանակներում աղետի նվազեցման համար դպրոցին տրամադրվել է հակահրդային 5 վահանակ անհրաժեշտ ծարգավորումներով։ Պաշա Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի ցտեսություն։
Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 18-ից 22-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյանարագությամբ, օդի ջերմաստիճանը 18-ից 19 աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 22-ից 3-ը մինչև 7 աստիճան ցուրտ, այստեղ տեղ-տեղ կդիտվի մերկասառույց, առանց տեղումների եղանակ է սպասվում։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան ցուրտ, Սնդիկի Սյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան ցուրտ։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 18 ցերեկը մինչև 9 աստիճան ցուրտ։ Օրվա երկրորդ հատվածում հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևարում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Այստեղ ևս կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 13 աստիճան ցուրտ։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան ցուրտ։ Թեպետ արևային եղանակ է սպասվում միևնույնը բավականին սարը կլինի։ Երևանում դեկտեմբերի 18-ից 22-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կանխատեսվում է 17 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ՝ Փակենբերդ ճամբարակ և Ամասիայի տարածաշրջանների միջհամայնքային ավտոճանապարհները։ Դժվարանցանելի են Վարդենյաց Լեռնանցքը, Տիգրանաշենի ոլորանները, Սոտք Քարվաճար, Գյումրի Վանաձոր, Վանաձոր Ստեփանավան Ալավերդի, Վանաձոր Դիլիջան միջհամայնքային և Գյումրի Ամասիա, Գյումրի Բավրա ավտոճանապարհները։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է միայն մարդատար ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակն այսօր այսպիսին էր, հաճելի հանգստյան օրեր ենք մաղթում, ժպտացեք հաճախ, ցտեսություն։